Ոստիկանությունը շարունակում է նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու նպատակով արտակարգ ռեժիմով ծառայությունը հաճախ համագործակցելով տարբեր գերատեսչությունների ու հասարակական կազմակերպությունների հետ։ Հուլիսի 1-ին համավարակի դեմ պայքարի գործում իրենց ուրույն մասնակցությունն ունեցան ոստիկանության պետինկից հասարակական խորհրդի անդամները։ Նրանք կանխարգելիչ միջոցառումների շրջանակում ոստիկանության արտաքին ծառայության ստորաբաժանումների ծառայողների հետ Շենգավիթ վարչական տարածքում շրջայցեր իրականացրին, կոչ անելով քաղաքացիներին պահպանել սոցիալական հեռավորություն և բացառել առանց դիմակի շփումն ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Շրջայցի ժամանակ քաղաքացիների նաև դիմակներ բաժանվեցին, անցորդները շնորհակալ էին թե հասարակական խորհրդի նախաձեռնությունից, թե ոստիկանների հոգատար վերաբերմունքից։ Ոստիկանությանը շնորհակալ ենք նախ նրա համար, որ շրջում են, որպեսզի ստուգեն արդյոք քաղաքացիները պահպանում են կարգը, եւ բացի այդ նաեւ տրամադրում են դիմակներ, ու անկախ այն ամենից այդ քաղաքացին կրում է դիմակ թե ոչ։ Շնորհակալություն ոստիկաններից մեր, մեզ դիմակներ են բաժանում, բոլորիս տվել են, վերցրել ենք, օգտագործել ենք, նորից ենք ստացել, նորից են տվել։ Ոստիկանները բացատրում էին, որ դիմակները պետք է փոխել 3-4 ժամը մեկ, նաև պարբերաբար անհրաժեշտ է ախտահանել ձեռքերը։ Ոստիկանապետի կարգադրությամբ ոստիկանապետին կից հասարակական խորհրդի անդամները ևս ներգրաված են այս միջոցառմանը, այս օրենքի կիրառման պահպանմանը, հետևմանը, հետևաբար մեր խորհուրդը, մեր հորդորանել բնակիչներին, որպեսզի սոցիալական հեռավորություն պահպանեն, կրեն դիմակներ և չստեղծեն այնպիսի մարտաշատ տեղերում, որտեղ կարող են իրար մեկը մյուսին վարակել։ Նման միջոցառումները ոչ միայն շարունակական են, այլև առօրյա բնույթ են կրում։ Հարգելի քաղաքացիներ, կոչ ենք անում պահպանել արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները, պահպանելով թե ձեր, թե դիմացինի առողջությունը։